Առաջին դրատվականը աշխատում է արտակարգ ռեժիմում, ուղիղ եթերում բարև ձեզ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ասել է, թե Ֆրանսիան աչալուրջ է Հայաստանի տարածքային ամբողջականության հարցում, քանի որ այսօր դա է վտանգված ըստ Մակրոնի, պետք է հստակ լինել։ Այսօր կա Ադրբեջանի հանցագից Ռուսաստան, Թուրքիա, որը միշտ աջակցել է Ադրբեջանին եւ որի իշխանությունը սպառնում է Հայաստանի սահմաններին։ Ֆրանսիան Հայաստանի կողքին կլինի հստակ կերպով եւ կպաշտպանի միջազգային իրավունքը, ասել է Ֆրանսիայի առաջնորդ այս պահին մենք կապ ենք հաստատել Ֆրանսիա, Փարիզ զրուցելու ենք Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Նյուվել դ Արմենի ամսագրի խմբագիր Արա Թորանյանի հետ։ Պարոն Թորանյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Պարոն Թորանյան, ինչպես եք գնահատում Մակրոնի այս հայտարարությունը? Ես որ լավ է, որ բարոն Մակրոնը խոսեցա, ըստ շատ ձանդար փնտիրներու վրա եւ խոսքը, որ մեզի դիգի օգնե, բան մոբիլիոնե, հիմա գսպասենք կորս, հիմա գսպասենք կորս, ոս դերի կաուտը, աս ինկայրուր ազար հայգա, որ խոսկայի մետ, գսպասենք մեր ռեգավարությունին անտեպ, որ կորսի շալ կորսի ացնանցնին, ոչ միայն խոսք եվ ասեն, հույն թխոլթիրը գսպասենք, որ բարոն Ալիևին տեմ տանը տանան, մագի արջև, գսպասենք, որ բադիժ դան ադրբեջանի բեդությունին, գսպասենք, որ գսպասենք կոսի, ոչ մի կոսի մայքա, կոսկերու ժամանակը անձամ, ավելի դուշ գեցվազներ գսպասենք կանտեմ միայն կոս, միայն խոսք։ Պարոն Թորանյան, իրականում ինչ կարող է Ֆրանսիան առաջարկել Հայաստանին։ Հիմա մենք տեսնում ենք, որ հայ ժողովուրդը Հայաստանը այսպես իր ուշադրությունն է սևեռել Ֆրանսիայի գործողություններին, նայում է Ֆրանսիայի քայլերին, իրականում ինչ կարող է տալ Ֆրանսիան Հայաստանին։ Ես չեմ գիտեր ինչ կարող է տալ։ Եթե շատ բաներ գտնա դա, բայց ինչու համար մինչև այսօր բան մտչորավ, ինչու համար մինչև այսօր միայն խոսքը դվավ բեզի, ինչու համար աս շատ վատ վիճակին մեջ գտնվինք, արսմն է, և ոչ միայն արսմն է ֆրանսային հատեպ, արսմն է ամերիկացիներուն հատեպ, եվրոպացիներուն հատեպ, արդեն ռուսերուն համար գիտենք, որ խնդիրներ կա, բայց ինչ կրնանք սպասել, առանց միամիտը լալ ֆրանսային եւ եվրոպային եւ ամերիկանին անտեր։ Միայն մինչեւ այսօր միայն խոսք ունեցանք, օքե, շատ լավ է խոսքերը, Մակրոնի խոսքերը շատ լավ են, շատ բարի է, շատ դակայրուն է, հայրուն է, շատ գսիր է հայերը, բայց հիմա կորս կսպասենք, իրավես կորս կսպասենք։ Դուք հետաքրքիր է, օրինակ, որպես համակարգող խորհրդի համանախագահ Մակրոնի հետ պարբերաբար հանդիպում եք եւ պարբերաբար նրանից աջակցություն ստանում Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Հիմա օրինակ այս պարագայում, երբ Հայաստանի սահմաններն են վտանգված եւ Մակրոնն է լստեյության դրա մասին է ակնարկում, ինչ կարող է անել Ֆրանսիան Հայաստանի համար։ Ֆրանսիա միջոցներ ունի, Ֆրանսիա եթե գուզե, շատ բաներ կնորանել, բայց միայն թե քաղաքական որոշումը, քաղաքական որոշումը, քաղաքական կամքը պետք է, և ոչ միայն մասիվել, կարգովել, հայկական կարգովել, հակապավել, կսպասենք իրաբես կողմ։ Պարոն Թորանյան, ընդհանրապես հայկական կազմակերպությունները Սփյուռքում, մասնավորապես Ֆրանսիայում, արդյոք կարողանում են այսպես աշխատել այնպես, որ խոսքը տեղ հասցնել, կոնկրետ գործողություններ ակնկալել եվրոպական երկրներից, մասնավորապես հիմա Ֆրանսիայից։ Հիմա նայեց եք, հիմա ժամանակ չունիմ ձեզ խոսելու, հրավատություն ունեմ, շատ կներեք, պետք է երբ տամ։
տեսություն, ակորդություն։ Տեսություն, պարոն Թուրանյան։ Հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Փարիզ, զրուցում էինք Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Արա Թորանյանի հետ։